Ողջույն սիրելիներս, ես Մարիամ Ղարիբյանն եմ։ Այսօր որոշեցի ձեզ ներկայացնել իմ պատվերը։ Ինչով է այն տարբերվում, հիմա ասեմ։ Ես մասնակցում եմ Անլար Փոշեկուլի ակցիային։ Շատ ուրախացել եմ, որ ունեմ հնարավորություն ստանալու նման հրաշք միջոց նվեր։ Անլար Փոշեկուլը ստանալու համար անհրաժեշտ է կատարել անձնական 100 միավորին համարժեք պատվեր, որը, չգիտես ինչու, սկզբնական շրջանում բոլորին վախեցնում է, թե ինչպես կատարել 100 միավորի պատվեր միանգամից։ Հիմա ձեզ ներկայացնեմ իմ պատվերը, կարճ կներկայացնեմ, եթե ինչ-որ բաներ կհետաքրքրեն ձեզ և կցանկանաք ձեռք բերել զեղչված գնով և ձեր գնումների համար ստանալ նվերներ, կարող եք գրել ինձ անձնական նամակով և ես յուրաքանչյուր տեսականու հետ կապված կներկայացնեմ ձեզ առանձին հոլովակներ, թե իրենց օգտակարության մասին, թե օգտագործման եղանակի մասին։ Սկսենք հենց առաջին օգտագործման պարագաներից, հա, ատամի մածուկ և ատամի խոզանակ։ Բոլորն էլ օգտվում են, բոլորին էլ հետաքրքիրը։ Այս անգամ ես ընտրել եմ այս միջոցները, որոնք նորույթ էին, խոզանակը, ածուխովը, շատ-շատերիդ կհետաքրքրի, կարող եք դուք ինքներդ օգտվել։ Ուրեմն, երկրորդը մազերի ներկ, որը որ գրեթե ամեն կատալոգով ես պատվիրում եմ, թե իմ համար, թե քույրիկի, մայրիկի համար։ Ներկի հետ անպայման օգտագործում եմ այս յուղերից, որը որ զգայուն մաշկի համար է, և չի թողում մաշկը գրգռվի կամ մազերը վնասվի։ Անկախ նրանից մազերս ներկում եմ թե չէ, պարտադիր օգտագործում եմ այս փոքրիկ հրաշքին, բալզամ մազերի համար, այն օգտագործում եմ թե ֆենելու ժամանակ, թե ֆենելուց հետո, թե պարզապես գանգուրների ժամանակ։ Ուրեմն, դեզադոր կոշիկների համար, աշունը ինձ թվում է բոլորիս ընտանիքներում էլ պետք կգա, և ոտքերի կրեմ։ Նորից նույն ազդեցությունն ունի, ինձ սա շատ դուր է գալիս։ Սկրաբ մարմնի համար, այս անգամ որոշեցի եղբորս համար նվերանել, բալզամ սափրվելուց հետո, փրփուր սափրվելու համար և մեր շատ սիրելի տարբերվող օծանելիքը Վալենտին Յուդաշկինի կողմից։ Քանի որ օծանելիքների շարքին հասանք, ասեմ, որ ես էլ իմ համար պատվիրել եմ մեր նորույթ օծանելիքը, ինձ այն շատ դուր եկավ, փորձեցի, փորձանմուշը շատ դուր եկավ և որոշեցի պատվիրել, չնայած նրան, որ մշտապես օգտվում եմ մեր նորույթներից, որպեսզի կարողանամ մարդկանց խորհուրդ տալ, առաջարկել և իմ կարծիքը նույնպես արտահայտել։ Ինչ շատ դուր եկան մեր փոքրիկ օծանելիքները, սա արդեն երրորդն է, որոշեցի կանաչը ընտրել և փորձել։ Սևաներկ, որը որ կարծում եմ շատ շատերի ծանոթ է, սա նորույթ չէ, սակայն ես մշտապես ամփոփող օգտագործում եմ այս սևաներկը։ 5-1-ում հրաշք միջոց, գեղեցիկ հայացք ունենալու համար, գեղեցիկ դարձիչներ ունենալու համար, ստվերաներ կունքերի համար, հայլիով և այլ, դուք ևս կարող եք ձեռք բերել, փորձել, մեր հրաշք շարքից, այս յու շարքից, պատվիրել եմ յուղը, դեմքը մաքրող յուղ, արդեն երկրորդ անգամ, որովհետև այնինչ շատ դուր եկավ և հիմա արդեն չեմ էլ պատկերացնում առանց այս յուղի իմ մաշկը, դեմքը մաքրող յուղ, որի օգտագործման եղանակը և ազդեցության մասին նույնպես կարող եմ ձեզ ներկայացնել, պարզապես հրաշք միջոց, նորույթներից պատվիրեցի այս յու շարքից տոնային քսուկ, որը SPF 15 է, այսինքն պաշտպանում է ուլտրամանուշակագույն ճառագայթներից։
Եվ շատ հետաքրքիր տոնա ենք սուկ, թե իր տեսքով։ Պատվիրել եմ վրցին մասկաների համար շատ հարմար։ Անձեռոցիկներ, որը որ էլի մշտական պետք է գալիս, մշտական օգտագործում եմ։ Նորույթներից որոշեցի պատվիրել այս բրիլոկը, հետաքրքիր։ Միայն այն, որ ներկայացնում է Faberlic ընկերությունը այս բրիլոկը, ինձ հետաքրքրեց, ցանկացա ունենալ։ Եվ մեր ամենա հրաշք միջոցներից, տան մաքրող միջոցներից, փոշի լվացքի համար, նորություններից այս անգամ ձեռք են բերել նաև կոնդիցիոներ, լաքահանիչ, քանի որ մենք ունենք և լաքահանիչ փոշի, լաքահանիչ սպրեյ մատիտ, որին որ շատ շատերը ծանոթ եք և շատ շատ դրական արձագանքներ ենք լսում մեր լաքահանիչ միջոցների հետ կապված, առհասարակ տան մաքրող միջոցների հետ կապված, այս անգամ որոշեցի փորձել մեր նորույթը, պատվիրել եմ գազի մաքրող միջոց, որը որ նորություն չէ և շատ շատերին ծանոթ է, երևի չկա որևէ մեկը մեր ֆիրմայում, որը որ չի օգտագործում այս հրաշք միջոցը, գազի մաքրող միջոցը։ Նորույթներից ընտրել եմ ամանի մաքրող միջոց, ամանի հեղուկ, որը ինչպես հասկացաք, էլի պարունակում է իր մեջ ածուխ, ինչ շատ հետաքրքիր է, ամենակարևորը, որ կարելի է լվանալ նաև երեխաների համար նախատեսված սպասքը։ Քանի որ աշուն է, շատ շատերի մոտ նկատվում է մազաթափություն, ես նույնպես որոշեցի օգտվել մազաթափության դեմ պայքարող միջոցներից, շամպուն, բալզամ և իմ սիրելի շիճուկները, որը որ պետք է մի քանի անգամ օգտագործել, որպիսի հստակ ունենալ արդյունք, այն և կանխում է մազաթափությունը և խթանում մազերի աճին։ Ուրեմն գլխի մաշկը սնուցելու հետ մեկտեղ օգտագործում եմ նաև այս հրաշք միջոցը, որը որ նույնպես պայքարում է մազաթափության դեմ, սնուցում է օրգանիզմը, գլխամաշկը և մազերը։ Խորհուրդ կտամ դուք ևս օգտվեք։ Մազաթափության դեմ պայքարող միջոցների մասին առանձին հոլովակ ունեմ, եթե կցանկանաք, էլի կարող եք գրել ինձ անձնական նամակով, ձեզ կուղարկեմ։ Եվ էլի աշնան հետ կապված, չնայած շատ շատերս մշտապես օգտագործում ենք վիտամիններ, օմեգաներ, հատկապես աշնան և գարնան շրջանում, անհրաժեշտ է լրացուցիչ օգնություն տալ մեր օրգանիզմին, օմեգա 3, 6 և 9, քանի որ ես այն իմ համար եմ պատվիրել, հենց հիմա կբացեմ և ձեզ ցույց կտամ։ Խնդրեմ, կարող եք տեսնել, և պատվիրել եմ ինձ իմ հնամ, և պատվիրել եմ ինձ իմ խնամքի պկարագաններ։ Դե ինչ, երևի թե այսքանը իմ այս գնումներից, դուք ինքները տեսակ, որ ոչ մի ավելորդ բան չեմ պատվիրը, ոչ մի այնպիսի բան չկա, որ պետք չէ դեր մի բան էլ, կան շատ շատ բաներ, որ մշտապես կարող ենք օգտագործել, մշտապես կարող ենք պատվիրել, և այն հանգամանքը, որ պատվերներ չի լինում, դժվար է ինչ-որ պատվերներ կատարել մեր ֆիրմայից, ես
ձեզ ապացուցեցի այս հոլովակով, որ այդպիսի բան չկա։ Ավելեմ նայել, որ բոլորդ ունեք հնարավորություն օգտվելու մեր ֆիրմայից։ Եթե դուք գրանցված չեք Faberlic ընկերությունում, առաջարկում եմ միանալ իմ թիմին 14-10-րդ ամսից մինչև 3-11-րդ ամիս։ Եթե միանաք իմ թիմին, կատարեք անձնական 17,990 դրամի պատվեր, կստանաք հավելյալ նվեր իմ կողմից և ֆիրմայի կողմից Ռենատա օծանելիքներից որևէ մեկը ձեր ընտրությամբ, հաջորդ կատալոգում կատարելով ևս 9,550 դրամի պատվեր։ Մաղթում եմ բոլորիդ հաճելի գնումներ, բոլոր հարցերի համար կարող եք գրել անձնական նամակով կամ զանգահարել նշված հեռախոսահամարին։